Հայաստանի 1400 քուջարողների ցանկում 2024 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 38-րդ հորիզոնականը զբաղեցնում է մսամթերքի արտադրությունը իրականացնող Աթենք համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 5,376,645,000 դրամ հարկեր և դուրքեր, հասարակապես 3,066,670,000 դրամ հարկերի գծով է վճարել 2,309,975,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 1,539,253,000 դրամ եկամտային հարկի գծով է վճարել, 3,272,057,000 դրամ ավելացված արշակի հարկի գծով, 188,000 դրամ ակցիզային հարկի գծով և 706,071,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջե։ Իսկ շահույթ հարկի գծով ընկերությունը 140,923,000 դրամի չափով ավելավճար ունի, որը հանվել է մնացած հարկատեսակների մասով վճարված գումարի ընդհանուր ծավալից։